Ողջույն, կրկին հանդիպեցինք, որպեսզի միասին առողջացնենք մեր կենսակերպը։ Արիթ ունեցել եմ մեր հանդիպումների ժամանակ խոսելու դեմքի մաշկի խնամքի մասին, այսօր ուզում եմ առանձնահատուկ տեղ հատկացնել հենց շուրթերի խնամքին, որովհետև ինչպես գիտեք, շուրթերի մաշկը շատ զգայուն է եւ ունի հատուկ խնամքի կարիք, ինչը հաճախ մենք անտեսում ենք եւ թողնում ենք, որպեսզի մեր շուրթերը լինեն ճաքճքած, ինչու ոչ երբեմն նաեւ արունոտված։ Բայց մինչ այս մասին առավել մանրամասն խոսելը նախարաչարկում եմ բաժանորդագրվել մեր YouTube անալիքին, որպեսզի առաջիկայում ևս կարողանանք հանդիպել և միասին առողջացնել մեր կենսակերպը։ Եվ այսպես, այսօր խոսում ենք շուրթերի խնամքից։ Շուրթերի միջոցով մարդը 10 անգամ ավելի շատ խոնավություն է կորցնում, քան մաշկի միջոցով, եւ հենց դրանով պայմանավորված շուրթերը շատ ավելի հաճախ են չորանում ու ճաքճքում։ Իսկ երբ դրան գումարվում է նաեւ մեր շուրթերը կծոտելու, երբեմն նաեւ լեզվով լիզելու սովորությունը, խնդիրն ավելի ու ավելի է բարդանում, ու քանի որ թքի մեջ կան հատուկ նյութեր, որոնք մեծացնում են շուրթերի գրգռվածությունը, խեղճ շուրթերը հայտնվում են անօգնական վիճակում։ Դրան գումարվում է քամու արևի բացասական ազդեցությունը, ու մեր շուրթերը հայտնվում են էլ ավելի վատ վիճակում։ Ավելին ասեմ, եթե դուք սովորություն ունեք գիշերը բաց բերանով քնելու, դրանից շուրթերը ևս տուժում են։ Իսկ եթե ձեր օրգանիզմ ունի նաև A, E, B խմբի վիտամինների, ցինկի եւ երկաթի պակաս, դրանից ևս ձեր շուրթերի նուրբ մաշկը կարող է տուժել։ Շուրթերը կարող են ճաքճքել եւ չորանալ նաև աղեստամոքսային համակարգի հիվանդությունների, վահանաձև գեղձի ախտահարման եւ մաշկային մի շարք խնդիրների պատճառով։ Էլ չեմ խոսում ծխելու բացասական ազդեցության եւ դեկորատիվ կոսմետիկայի չարաշահման մասին։ Այս ամենից անցում կատարելով սննդին, ասեմ, որ գերհամեմված եւ կծու սնունդը ևս կարող են գրգռել շուրթերը եւ պատճառ դառնալ չորության։ Ինչպես քիչ առաջ նշեցի, մեր շուրթերը չափազանց զգայուն են քամու եւ արևի բացասական ազդեցության նկատմամբ։ Ուստի հարգելիներս, եկեք հարգենք մեր շուրթերի հյութեղ եւ առողջ լինելու իրավունքը եւ փորձենք խնամել այն։ Դա կարելի անել շատ պարզ մեթոդներով։ Նախ եւ առաջ պետք է կարգավորել մեր ջրային ռեժիմը, քանի որ օրգանիզմի ջրազերկման պատճառով շուրթերն առաջինն են չորանում ու ճաքճքում։ Իդեպ, երբ մեր շուրթերը շատ են չորանում ու շատ են ճաքճքում, ու մեր բաց սովորության պատճառով, կծոտելու սովորության պատճառով երբեմն նաեւ արունոտվում են, մենք հարմար միջավայր ենք ստեղծում վարակների օրգանիզմ ներթափանցման համար։ Սրանով մենք սկիզբ ենք դնում անառողջ ու հիվանդ շղթայի։ Այդ իսկ պատճառով ևս մեկ անգամ հորդորում եմ, հարգելիներս, եկեք հոգ տանենք մեր շուրթերի մաշկի առողջության մասին։ Մանավանդ որ դրա համար մեզանից շատ ջանքեր չեն պահանջվում, պարզապես անհրաժեշտ է պարբերաբար կիրառել խոնավեցնող հատուկ քսուկներ, նախատեսված հենց շուրթերի համար։ Լավ տարբերակ է նաև շուրթերի բալզամի կիրառումը, ինչը ես տևական ժամանակ է ինչ անում եմ եւ արդյունքից ասեմ, որ շատ գոհ եմ։ Ես օգտագործում եմ օրինակ Նաիրան ապրանքանիշի շուրթերի բալզամը, բայց դուք կարող եք նախապատվություն տալ ձեր սիրելի ապրանքանիշին, կարող եք պարզապես վազելին քսել ձեր շուրթերին կամ օրինակ կոկոսի յուղ։ Շատ կարեւոր է, որպեսզի դա անեք պարբերաբար, ու ինչը ևս շատ կարեւոր է, օրը 2 անգամ, ինչպես առավոտյան, այնպես էլ երեկոյան, քանի որ գիշերվա ընթացքում ևս խոնավության գոլորշիացման պատճառով մեր շուրթերը չորանում են ու սկսում են ճաքճքել։ Իսկ եթե մենք խնամում ենք մեր շուրթերը նաև գիշերը ու պատում ենք համապատասխան քսուկով կամ բալզամով, մեր շուրթերին այդ խնդիրը չի սպառնում։ Շատ լավ տարբերակ է իդեպ մեղրամոմի հիմքով բալզամի կիրառումը, որովհետև դա օգնում է, որպեսզի մեր շուրթերին այդքան անհրաժեշտ խոնավությունը մնա շուրթերում։ Շուրթերի պատճաճ խնամքի մեջ մտնում է նաև որոշակի կոսմետիկ միջոցներից հրաժարվելը, որոնք պարունակում են էվկալիպտ, անանուխ կամ կամֆորա։ Դրանք չորացնում են շուրթերը։ Ուստի խնամքի միջոց ընտրելիս անպայման կարդացեք բաղադրությունը, որպեսզի հետո չկանգնեք փաստի առջև։ Շուրթերը կարելի է խնամել նաև ձեռքի տակ եղած պարզ միջոցներով, միջոցներ, որոնք պահում են մեր խոհանոցում։ Օրինակ, կարող եք առավոտյան եւ երեկոյան հաստ շերտով մեղր քսել, կամ կաթնաշորը խառնել գազարի հյութի հետ, քսել շուրթերին, պահել 10-ից 15 րոպե, այնուհետև լվանալ։ Արդյունքը հրաշալի է, հավատացնում եմ ձեզ։ Կարող եք նաև մի քիչ սերուցքային կարակ վերցնել, ավելացնել քերած խնձոր, քսել շուրթերին ու սպասել 10-ից 15 րոպե։ Դա ևս շուրթերի համար հրաշալի դիմակ է։ Երբեմն, երբ մեր շուրթերը չորանում են ու ճաքճքում, մենք փորձում ենք դիմել շուրթերի համար նախատեսված սկրաբի օգնությանը, ու դա կարծես թե շուրթերի համար ագրեսիվ միջամտություն է դիտվում։ Ուստի, եթե շատ ճաքճքած են շուրթերը եւ առավել ևս եթե արունում են, մի արեք դա։
կարող եք իրավիճակն ավելի բարդացնել։ Իսկ եթե այնուամենայնիվ սիրում եք սկրապ գիրառել, ապա ընտրեք բնական եւ հնարավորինս մեղմ սկրապի տեսակներ։ Իսկ վերջում մի փոքրիկ գաղտնիք բացեմ։ Շուրթերի մաշկը առողջանում է հատկապես սիրառատ համբույրի արդյունքում, այնպես որ հաճախ համբուրվեք եւ մի մոռացեք նաեւ բաժանորդագրվել մեր YouTube-յան ալիքին, որպեսզի առաջիկայում եւս հանդիպման առիթներ ունենանք։ Լավ մնացեք, առողջ եղեք, շուտով էլի կհանդիպենք։